Արարատ Արմենիան երկրորդ տարին անընդմեջ դարձավ Հայաստանի չեմպիոն, առաջնության վերջին խաղում Հայաստանի գործող չեմպիոնը հյուրընկալել էր Նուային, որին օրեր առաջ պարտվել էր գավաթային եզրափակիչում։ Առաջնության վերջին խաղը երկու թիմերի համար եզրափակիչի արժեք ուներ։ Վերջին տուրից առաջ Արարատ Արմենիան 49 միավորով առաջին տեղում էր, իսկ Նուան 48 միավորով երկրորդն էր։ Հաղթելու դեպքում Նուան կդառնար Հայաստանի չեմպիոն, իսկ Արարատ Արմենիային բավարարում էր նույնիսկ ոչ ոքին։ Ինչևէ, չեմպիոնը հաստատեց իր բարձր կարգը և վրեժ խնդիր եղավ գավաթային եզրափակիչ ում պարտության դիմաց։ Արդեն 17-րդ րոպեին Նասրինգ Ֆուրջելը ներխուժելով մրցակցի տուգանային հրապարակ բացեց հաշիվը։ 24-րդ րոպեին Օտաբանջոն ուներ բոլոր հնարավորությունները հաշիվը դարձնելու 2-0։ Արագ գրոհի արդյունքում նա շրջանցեց մրցակցի պաշտպաններին ու դարպասապահին, բայց ի վերջո չկարողացավ գրավել դարպասը։ Այդուհանդերձ առաջին խաղակեսի վերջում Օտաբանջոն խփեց իր գոլը։ Օգանայի աջ եզրից հիանալի փոխանցումից հետո նա ճիշտ դիրք է զբաղեցրել մրցակցի տուգանային հրապարակում և 1 հպումով գրավեց մրցակցի դարպասը։ Արարատ Արմենիան պահպանեց չեմպիոնական տիտղոսը և կխաղա Չեմպիոնների լիգայում։ Խաղից հետո Արարատ Արմենիայի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը խոստովանեց, որ երկրորդ տարին անընդմեջ չեմպիոնությունը իրենց շատ բարդ տրվեց։ Միշտ ավելի դժվար է պահպանելը, քան չեմպիոն դառնալը, բացի դրանից մի մոռացեք, որ այս տարի մեր մրցակիցները իրենք արժանի էին, ավելի ուժեղացրել էին իրենց կազմերը։ Եթե սենց երկար չխոսամ, երկու կարևոր բան կար, որ մեր խաղի վրա ազդեց, մեկ Եվրոպա լիգայի այդ խաղերը, որ մենք երկար խաղացինք, մի քիչ հոգեբանորեն հետո դժվար է մեր համար Հայաստանի առաջնությունը։ Երկրորդ բանը, որ մեր թիմի վրա շատ ազդեց, դա այս դաթարն էր, 40 օրվա մեկ ամսվա այս կարանտինի հետ կապված։ Եթե հիշում եք, ես ասել էի, որ ստեղ երկու գործոն կա, ֆունկցիոնալ վիճակ, հոգեբանություն։ Մենք ֆունկցիոնալ լավ էինք, բայց մի քիչ մեր հոգեբանությունը մեզ թույլ չէր տալիս ցույց տալ այն, ինչ որ մենք կարող ենք անել, բայց այս վերջի խաղը ցույց տվեց, մենք փորձառու թիմի պես խաղացինք այսօր, ու ես իրանց էլ ասել, երբ որ դուք մոտիվացիա եք խաղում, պրոբլեմներ քիչ եք ունենում։ Կարծում եմ արժանի չեմպիոն ենք դարձել, արժանի ենք այս տիտղոսին։ Իհարկե, կտա ավելի լավ լիցքեր Չեմպիոնների լիգայից առաջ։ Հայաստանի առաջնության արծաթե մեդալները բաժին հասան Նուային, իսկ լավագույն երյակը եզրափակեց Ալաշկերտը, որը վերջին տուրի խաղում հաղթեց Շիրակին։ Նուան, Ալաշկերտը և Շիրակը մեր երկիրը կներկայացնեն Եվրոպա լիգայի խաղարկությունում։ Արամ Մանուկյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։